Ամինան, այո, ինքը սեպտեմբերի 1-ից գործում է եւ արդեն իսկ վեր են հանվել բազմաթիվ խնդիրներ, որովհետեւ երբ որ մուտք են գործում, ի դեպ նաև սեպտեմբերի 1-ից այդ միգրացիոն քարտերի հետ կապված նոր փոփոխություն է եղել, միգրացիոն քարտը տրվում է 90 օր ժամկետով, մուտքի պահին երբ լրացնում են, ժամկետով է տրվում։ Եթե անձը կնքում է աշխատանքային պայմանագիր, տանում է պայմանագիրը, քարտի ետևի մասում կնիք է դրվում, որ միգրացիոն քարտի ժամկետը երկարացվել է առնվազն 1 տարի ժամկետով, որոշակի ժամանակով, նայած ինչքան է պայմանագիրը։ Նախկինում պայմանագրի առկայությունը բավական էր, որպեսզի մարդը հենց պայմանագրի ժամկետով ռեգիստրացիա լիներ ու դրա կարիքը չկար, այդ կնիքի կարիքը չկար։ Հիմա ներդրել են այս կնիքը, որ միգրացիոն քարտի ետևում պետք է դնել այս կնիքը, եւ ուրեմն սրա մասին ցավոք ոչ բոլոր տարածքային կենտրոնների աշխատողներն են տեղյակ։ Եւ հենց Մոսկվայից ստանում ենք բազմաթիվ զանգեր, որ իրենք գնում են տարածքային կենտրոն եւ ներքին գործերի միգրացիոն ծառայության տարածքային կենտրոնի աշխատակիցը տեղյակ չի դրա մասին եւ ինքը չի դնում այդ կնիքը։